Բարև ձեզ սիրելի ուսանողներ, անցյալ դասին անցանք ուղղանկյան և ուղղանկյունանիստի հեռանկարը մի ֆոկուսի կետով, այսօր անցնելու ենք այդ առարկաների հեռանկարը երկու ֆոկուսի կետով, թե ինչպես պետք է ճիշտ կառուցել։ Եթե անցյալ դասին արեցինք մի ֆոկուսի կետով, ինչա ինքը իրանից ներկայացնում երկու ֆոկուսի կետը։ Երբ որ մենք նայում ենք առարկային դիմացից, ապա կրճատումը տեղի ունենում մի ուղղությամբ, այսինքն դեպի մի կետ են գնում բոլոր գծերը։ Իսկ եթե մենք մեր դիրքը փոխենք նայելու եւ նայենք առարկային անկյունից, ապա կտեսնենք, որ կրճատումը կիսվում է երկու ուղղություններով դեպի երկու ֆոկուսի կետ։ Այսօր դա ենք մենք ուսումնասիրելու ուղղանկյան եւ ուղղանկյունանիստի համար, թե ոնց պետքա դա անենք։ Առանց չափերի զուտ ճիշտ կառուցվածքն ենք հասկանալու, այնուհետև նաեւ չափերով ենք դա գծելու։ Հիմա առաջինը ինչա մեզ պետք։ Նախ գծենք մեր հիմքի գիծը, հիմքի գծից բացի որոշենք կամայական բարձրության մեր հորիզոնի գիծը։ Հորիզոնի գիծը դուք եք որոշում, կամայական է լինելու բարձրությունը։ Հիմքի գծի վրա տեղայնացված է լինելու մեր ուղղանկյան կողմերից մեկի կետը, հա։ Եկեք կամայական մի կետ վերցնենք, հա։ Սա մեր A կետն է։ Մեր ուղղանկյունը ABCD ուղղանկյունն է, որը պետք է կառուցենք։ Չափեր բան չկա, ուղղակի զուտ կամայական ձևով կառուցում ենք։ Հորիզոնի գծի վրա սա մեր հորիզոնի գիծն է։ Կամայական տեղ վերցնում ենք երկու ֆոկուսի կետը։ Ցանկալի է մի կողմում վերցնենք մի ֆոկուսի կետը F-ը եւ մյուս կողմում վերցնենք մեր երկրորդ ֆոկուսի կետը F1-ը։ Երեխեք, ոնց անցել ենք, որ կետից դուրս է գալիս գիծ, գնում միանում է ֆոկուսի կետին։ Քանի որ մենք ունենք ստեղ երկու ֆոկուսի կետ, F եւ F1, դրա համար կարող ենք A-ն միացնել F-ին եւ A-ն միացնենք F2-ին։ Եկենք դա անենք։ A-ն միացնում ենք F-ին, A-ն միացնում ենք F2-ին։ Քանի որ մենք այստեղ ոչ մի չափային, հա, հստակ ուղղանկյուն չունենք, հստակ քառանկյուն չունենք, որը պետք է կառուցենք, ապա դուք քառանկյունը կամայական եք կառուցում։ Ստացանք AF F1 եռանկյունը, հա։ Այսինքն իր կրճատումը լինելու է այս եռանկյան շրջանակներում։ Հիմա կամայական տեղից երկու կետ ենք վերցնում, կարեք հավասարաչափ բաց թողեք, տարածքը վերցնեք, կարեք ոչ։ Այնուհետև ինչ ենք անում, այդ կետերից բարձրացնում ենք երեխեք ուղղահայացներ։ Այդ երկու կետից, մեր ստացված երկու կետերից, բարձրացնում ենք ուղղահայացներ։ Մեկ ուղղահայաց և երկու ուղղահայաց։ Երեխեք, որ բարձրացնում եք ուղղահայացներ, տեսնում եք, որ AF-ի հետ ինքը հատվում է և AF1-ի հետ էլ է հատվում։ AF-ի հետ որ հատվում է, եկեք տառ նշանակենք, ստացվենք ծբեն, հա։ Սա AF1-ի հետ որ հատվեց, ստացվեց դեն։ Մնաց մենք C տառը գտնենք, ոնց պետք է գտնենք, երեխեք։ Տրամաբանությունը նույնն է, կետից դուրս է գալիս գիծ, գնում միանում է ֆոկուսի կետին։ Հիմա եթե ես այս կողմից ամբողջ տառերը, գծերը փակեմ, տեսնում ենք B-ն է մնում, B-ն միանում է F-ին, բայց B-ն չի միացել F1-ին, այսինքն պետք է B-ն միացնենք F1-ին։ Յուրաքանչյուր կետ պետք է միանա համ F-ին, համ F1-ին։ Հիմա նույնը դեն։ Եթե դեն, բացի դեից մնացած կետերը փակեմ, դեն միանում է F1-ին, միանում է, պետք է միանա նաև F-ին։ Արեցինք։ Տեսնում եք երեխեք, որ միացրել ենք
երկու կետերը դիմացի ֆոկուսի կետին, համապատասխանաբար, հա, իրանք հատվում են, իրանց հատված կետն էլ ստացվում է մեր C կետը, և ստացանք ուղղանկյունը անկյունից պատկերելիս, եկեք մի գույնով գծեմ, A, B, C, և ստացանք ուղղանկյուն, որը մենք պատկերացրեք, կանգնած ենք այս A կետում և նայում ենք մեր ուղղանկյանը, ինքը ինչ տեսք կունենա, ինչ ձևի կրճատում կստացվի։ Երեխեք, հիմա այս օրինակում մեր ֆոկուսի կետերը վերև էին, չէ՞։ Եկեք մյուս օրինակը, հաջորդ օրինակը գծենք, երբ որ մեր ֆոկուսի կետերը ներքև են։ Տեսնենք ինչ ձևով կլինի։ Գծենք էլի։ Կարող ենք պահել մեր հիմքի գիծը, հա։ Նույնը, այսինքն ստեղ տեղափոխենք։ Մեր հիմքի գիծ որպես այդպիսի ծառայի մեր հորիզոնի գիծը, իսկ արդեն հորիզոնի գիծը եկեք փոխենք ոչ թե նույն գիծը լինի, այլ մի քիչ ավելի ներքև։ Ահա, այստեղ սենց ջնջեմ, չմտածեք մեկը մյուսի շարունակությունն է։ Այսպես։ Հիմքի գիծը մեր մոտ վերևն է։ Այսինքն ֆոկուսի կետերը մենք ներքև ենք գծելու։ Եթե ներքև ենք գծելու, ներքև գծում ենք մեր հորիզոնի գիծը, այսպես, հորիզոնի գիծը գծեցինք, հիմա կամայական տեղ հիմքի գծի վրա, ստեղ տեղերով փոխել ենք, այսինքն ֆոկուսի կետերը իջնում են ներքև, մեր հիմքի գիծը բարձրանում է վերև, այսինքն թարս ենք պահում մեր առարկան, ոչ թե նայում ենք ուղղակի անկյունից, այլ մենք իր տակի մասն ենք տենում, չէ, հորիզոնի գիծը ինքը ինչ ձև է, եթե առարկատ, հա, քո հորիզոնի գծից վերև է, դու իր ներքևի հատվածն ես տենում, հա, եթե քո առարկան հորիզոնի գծից ներքև է ընկնում, դու իր վերևի հատվածն ես տեսնում։ Հիմա առաջի տարբերակում, առաջի օրինակում, մեզ ան ներքև էր, հա, մեր հիմքի գծին մոտ էր, այսինքն մենք մեր հորիզոնի գծի ու հիմքի գծի արանքներ ընկնում, հա, այդ առարկան։ Հիմա պատկերացնենք հակառակն ենք պահում։ Տառ ենք նշանակում, դե տառը։ Իսկ արդեն հորիզոնի գծի վրա, այստեղ է մեր հորիզոնի գիծը։ Հորիզոնի գծի վրա կամայական տեղեր, երկու տեղ նշանակում ենք մեր ֆոկուսի կետերը, Բայց երեխեք ջան, եկեք մի քիչ ուրիշ ձև, եկեք մի ֆոկուսի կետը լավ հեռու վերցնենք, F2-ը, իսկ մյուսը մի քիչ ավելի մոտ, հա, շատ հեռու չտանենք, F2 շտրիխը։ Հիմա, էլի տրամաբանությունը նույնն է, կետից դուրս է գալիս գիծ, գնում միանում է ֆոկուսի կետին։ Ունենք տե տառը և ունենք երկու մեր ֆոկուսի կետը։ Տեն միացրեցինք F2-ին և տեն միացրեցինք F2 շտրիխին։ Միացրեցինք, ստացանք տե F2 շտրիխ, F2 եռանկյունը։ Այսինքն մեր ուղղանկյունը լինելու է այս եռանկյան մեջ, իր կրճատումը տեղի է ունենալու այդ եռանկյան մեջ։ Հիմա, ինչ ենք անում հաջորդ քայլը։ Մեր հիմքի գծի վրա կամայական տեղեր, նենց երեխեք, այս մյուսը, քանի որ մեր ֆոկուսի կետը մոտ է, այս կողմ չվերցնեք, որտեղ կողմիդ հետ, ձեր կողմի հետ չի հատվի։ Եվ այս մի կողմը։ Վերցնում ենք և բարձրացնում ենք երեխեք ուղղահայացներ,
համ ձախ կողմի կետից, համ աջ կողմի կետից։ Իջացնում ենք, կներեք, իջացնում ենք ուղղահայացներ։ 1 և երկրորդ։ Իջացրեցինք երեխեք, որ իջացնում ենք, հատվում է, չէ, մյուս կողմում էլ է հատվում։ Ստացվում է L-ը, կամայական տառեր եք նշանակում և on։ Ահա, ստացանք։ Հիմա երեխեք, էլի նույն կանոնն ենք հիշում։ Կետից դուրս է գալիս գիծ, գնում միանում է մեր ֆոկուսի կետի։ Եթե մենք ունենք տեն և տեն միացավ համ F1-ին, համ F2-ին, համ F2 շտրիխին, հա։ Հիմա L-ը, եթե միացել է F2 շտրիխին, այսինքն ինքը այդ գծի վրա է գտնվում, նաև պետք է միանա, եթե ինքը գտնվում է F2-ի վրա, նաև ինքը պետք է միանա F2 շտրիխի հետ պետք է գիծ ունեն, ահա, հիմա նույնը on, եթե ինքը միացել է F2 շտրիխին, ինքը նաև պետք է միանա F2-ին, միացրեցինք, հիմա երեխեք, ստացվեց այսպիսի քառանկյուն, հա, սա էլ եկեք դնենք, հիմա եկեք, սա էլ ուրվա գծեմ, LGM, J-on, և O, սենց քառանկյունը ստացվեց, երեխեք, ոնց ստացանք, հա, այս մի քառանկյունը, քանի որ, երեխեք ջան, հիմքի և հորիզոնի գծի միջև, նայեք, երկու տարբեր ձևի քառանկյուն ենք ստացել, սա մի քիչ ավելի համախմբված է, այսինքն ինքը ուղղանկյան նման է, սա մի քիչ ավելի անհասկանալի է իր կրճատումը ստացվել, հա, այդ ինչից է կապված, հա, ինչի հետ է, հա, կապված, նայեք երեխեք ստեղ, հորիզոնի գիծը և հիմքի գիծը իրար միջև այդքան շատ հեռավորություն չունեն, հա, շատ հեռավորություն չունի, բարձրությունը շատ մեծ չի, իսկ ստեղ մի փոքր ավելի մեծ է, և ֆոկուսի կետերը մեկը մոտ է, մեկը ավելի հեռու, եթե մենք ստեղ ֆոկուսի կետը մյուսը ավելի հեռու վերցնենք, ինքը էլի ավելի ինչ-որ երկարող մի բան կստացվեր, հա, ինչի եմ սենց գծել, որպեսզի դուք տեսնեք տարբերությունը, երբ որ ֆոկուսի կետը մոտ է ու երբ որ ֆոկուսի կետը հեռու է։ Ստեղ երեխեք, ֆոկուսի կետը, հա, մեր հիմքին կպած կետից, համենայն դեպս տենց համարյա հավասար հեռավորությունների վրա են, թե F-ը, թե F1-ը, իսկ ստեղ չէ, ստեղ ինքը T-ից ավելի հեռու է, F2-ը, իսկ T-F2 շտրիխը համեմատաբար ավելի մոտ է, դրա համար ինքը այս տեսքն է ստացել, իսկ ստեղ քանի որ իրանք ավելի հեռու են երկուսն էլ հավասարաչափ, դրա համար ինքը ավելի սենց համախմբված է ստացվել, հա, գծելուց կարևոր է, բարձրությունը շատ ցածր մի արեք, հա, ձեր հորիզոնի գծել, ոչ էլ կատաստրոֆիկ շատ բարձր արեք, ոչ շատ ցածր, ոչ շատ բարձր, հա, միջին բարձրության արեք և ձեր ֆոկուսի կետերը երեխեք լավ հեռու դրեք, շատ պետք չի, որ թղթից անցնի, բայց համենայն դեպս մոտ մի դրեք, որտև իր կրճատումը ավելի կտրուկ է երևում, նայեք ստեղ կրճատումը ավելի պարկած է, ավելի սահուն է գնում, իսկ ստեղ կրճատումը այս մեկի ավելի կտրուկ է, դնում եք իր կտրուկությունը, իսկ այս մի կողմը ավելի երկար է ստացվել, երբ որ ձեր ֆոկուսի կետերը մոտ են, և երբ որ ձեր հորիզոնի գիծը ավելի ցածր է լինում, շատ, հա, կրճատումները բացի կտրուկից նորմալ չեն երևում, դրա համար ինչքան հնարավոր է ֆոկուսի կետերը իրարից հեռու վերցրեք,
Մի հատ նորից անցնենք, հա, ուղղանկյան հեռանկարի վրայով, երբ որ ֆոկուսի կետերը վերև են, բնականաբար, եթե ֆոկուսի կետերը կենտրոն լինեն, հա, ինքը ավելի պարկած կլինի, ինչ-որ մի բարձրությամբ, բայց հիմքի գիծն ու հորիզոնի գիծը չեն կարա նույն գիծը լինեն, որովհետև չի կառուցվի, կրճատում չի լինի, ուղիղ գիծ կերևը։ Եթե ավելի ներքև լիներ, ապա ձեր հեռանկարը ավելի պարկած կստացվեր, երեխեք։ Նայեք, ավելի ինքը պարկած, ու ինչքան ներքևիչներ ինքը ավելի կհավասարվեր դեպի, հա, հիմքի գծին։ Ինչ արեցինք, նորից անցնենք քայլերով։ Առաջինը, որ մենք արեցինք, գծեցինք մեր հիմքի գիծը, հետո երկրորդ քայլը որոշեցինք մեր հորիզոնի գծի բարձրությունը։ Էլի կրկնում եմ, հորիզոնի գծի բարձրությունը որոշում ենք կամայական։ Դուք եք որոշում ինչ բարձրության վրա դնել ձեր հորիզոնի գիծը։ Հորիզոնի գիծը դա այն գիծն է, որի վրա լինում են ձեր ֆոկուսի կետերը։ Ստեղ մեր ֆոկուսի կետերը երկու հատ են, որովհետև մենք նայում ենք առարկային անկյունից, այս A կետի անկյունից ենք նայում, մենք, հա, ուղղանկյան է։ Հաջորդ քայլը ինչ արեցինք, հորիզոնի գիծը որոշված է, հիմքի գիծը գծված է։ Դնում ենք մեր ֆոկուսի կետերը, ֆոկուսի կետերը ոնց ենք դնում, դնում ենք պարտադիր կերպով հորիզոնի գծի վրա։ Հորիզոնի գծի վրա կամայական տեղ, շատ իրար մոտիկ մի դրեք, լավ հեռու դրեք, հա։ Դնում ենք F-ը և F1-ը, կամ արդեն ինչ ինդեքսով դուք գծեք։ Հաջորդ քայլը, հիմքի գծի վրա կամայական տեղ, նշանակում ենք մեր տառը, մեր ուղղանկյան կողմը։ Եվ այդ տառի կետը միացնում ենք համ F-ին, համ F1-ին, որտև հիշում ենք կանոնը, կետից դուրս է գալիս գիծ, գնում միանում է մեր ֆոկուսի կետին։ Իսկ ստեղ մեր ֆոկուսի կետը երկուսն են, համապատասխանաբար երկու մեր ֆոկուսի կետին։ Միացրեցինք Ան և Ան միացրեցինք F-ին, միացրեցինք նաև F1-ին։ Հաջորդ քայլը, երեխեք, կամայական տեղ, կամայական երկու կետ ենք դնում մեր հիմքի գծի վրա։ Հիմքի գծի վրա կամայական կետը դրեցինք, այդ կետերից բարձրացնում ենք ուղղահայաց։ Բարձրացրեցինք ուղղահայացը, տեսնում ենք, որ AF-ի և AF1-ի հետ հատվում է։ Հատվեց այդ կետերում։ Ստացվեց մեր ուղղանկյան ևս երկու կետը։ Ունեցանք AB և AD կողմը։ Մնաց մեր չորրորդ կետը գտնենք, որպեսզի ուղղանկյունը լիարժեք կառուցված լինի։ Ոնց ենք անում, երեխեք։ Հիմա ոնց պետք է անենք։ Ստացված մեր B կետը և D կետը միացնում ենք դիմացի ֆոկուսներին, այսինքն D-ի դիմացի ֆոկուսը F-ն է, B-ի դիմացի ֆոկուսը F1-ն է։ Միացրեցինք, իրաց հատման կետը կստացվի մեր ուղղանկյան չորրորդ կետը C։ Հասկանալի էր, հա։ Հիմա երեխեք, ինչ կլինի, եթե մենք ունենանք, հա, բարձրություն։ Այսինքն ոնց պետք է կառուցենք մեր ուղղանկյունանիստը։ Ուղղանկյունանիստը կառուցելու համար, եկեք գծենք մեր հիմքի գիծը, գծենք մեր հիմքի գիծը և կամայական տեղ որոշենք մեր հորիզոնի գծի բարձրությունը։ Քիչ էլ իջացնենք։ Գծեցինք հորիզոնի գծի բարձրությունը։ Ինչ ենք անում։ Ստացանք։ Էլի, սա մեր հորիզոնի գիծն է, սա մեր հաշն է։ Հորիզոնի գծի վրա կամայական տեղեր, հա, ստեղ և այստեղ նշանակենք մեր ֆոկուսի կետերը։ Սա մեր մոտ F
F3-ն է, որտեվ սա F2-ն է։ Սա մեր մոտ F3 շտրիխն է։ Ստացանք։ Հաջորդ քայլը, որ անում ենք, հիմքի գծի վրա կամայական տեղ, կարակ աջ, կարակ ձախ, կարակ կենտրոնական հատվածում նշանակում ենք մեր տառը, հա։ Նախ պետք է մենք ստանանք մեր ուղղանկյունանիստի հիմքը, որը մեր մոտ ուղղանկյուն է։ Այսինքն նույն process-ը անում ենք այստեղ, հա։ Հետո արդեն բարձրություն ենք տալու։ Երեխեք։ Հարեցինք ֆոկուսի կետերը դրեցինք, կետն էլ դրեցինք հիմքին։ Հիմա են միացնում ենք F3-ին և F3 շտրիխին։ F3 շտրիխին միացրեցինք, միացնում ենք նաև F3-ին։ Միացրեցինք, ստացվեց F3 շտրիխ եռանկյունը։ Հիմա ներքևի հիմքի գծի վրա կամայական տեղեր նշանակում ենք մեր, հա, երկու կետը։ Այդ երկու կետից բարձրացնելու ենք ուղղահայացներ։ Գիծն ենք բռնում։ Աջ կողմի կետից և ձախ կողմի կետից բարձրացնում ենք ուղղահայացներ։ Բարձրացրեցինք։ Երեխեք, տեսնում ենք, որ աջ կողմի կետից բարձրացած ուղղահայացը F3 շտրիխի հետ հատվում է։ Ձախ կողմից բարձրացած ուղղահայացը F3-ի հետ է հատվում։ Համապատասխանաբար ստացվում է տառերը կամայական ենք դնում։ G և Q։ Հիմա պետք է մենք ստանանք 4-րդ կետը, հա։ Ոնց ենք անում։ Էլի ամեն մեկը միացնում ենք իր դիմացի ֆոկուսին։ Հա։ Միացրեցինք։ Ստացանք ուղղանկյունը, հա։ Սա էլ մեր S-ը։ Ստացանք մեր ուղղանկյունը, այսինքն մեր հիմքը ուղղանկյունանիստի։ Հաջորդ քայլը, որ պետք է անենք, պետք է ունենա, հա, ինքը բարձրություն։ Բարձրության համար բոլոր մեր ստացված կետերից բարձրացնում ենք ուղղահայաց։ Քանի որ G-ից և Q-ից մենք բարձրացրեցինք, իմ մոտ մնացել է ին և S-ը։ Շատ չէ, կարակ, բարձրացրեցինք։ Երեխեք ջան, բոլորիդ մոտ տարբեր է լինելու, կախված, թե կետերը ոնց եք դնում, հա։ G-ն և Q-ն ոնց կդնեք, կարող է մեկը ստեղ դնի, հավասար պարտադիր չի լինի, հա, կարա այս կետը նույն գծի վրա լինի, ինչ ձեր I կետը, դա սխալ չի երեխեք, չվախենաք, պրոստը կարակ ոչ համաչապ, ուղղակի կարակ ոչ համաչապ դնեք, հա, որպեսզի իսենց չլինի, մոտ օրինակ S-ն ու I-ն մոտ է։ Ինչ ենք անում, որոշում ենք մեր ուղղանկյունանիստի բարձրությունը, երեխեք ջան, կամայական ենք որոշում։ Ինչ-որ մի բարձրություն ենք որոշում, սա կլինի մեր մոտ I1, հա։ Այսքան է լինելու մեր ուղղանկյունանիստը։ Ինչ ենք անում։ I1-ը միացնում ենք համ F3 շտրիխին, համ F3-ին։ Միացրեցինք։ Որ միացնում ենք, երեխեք, տեսնում եք, որ Q ուղղահայացի հետ է հատվում, G ուղղահայացի հետ է հատվում։ Սա ստացվում է, որ շատ տառեր չդնենք, եկեք իրանց նույն տառերը դնենք մեկ ինդեքսով, հա։ Սա էլ Q1-ը։ Ահա, ստացանք։ Մնաց մեր մյուս տառը գտնենք։
Ոնց գտանք S-ը, նույն ձև պետք է գտնենք S1-ը, այսինքն G1-ը միացնում ենք F3 շտրիխին, Q1-ը միացնում ենք F3-ին։ Երեխեք, եթե ամեն ինչ ճիշտ է կարել, ուրեմն S ուղղահայացը և այս 2 գիծը պետք է լինեն նույն կետում։ Ես մի քիչ ուղղայացս թեք եմ տարել, ուրիշ մի քիչ այս կողմի կետից եմ տարել, հեսա կուղեմ, հեսա իմ կետը, հիմա տեսեք, որ 3 գիծն էլ հատվում են մի կետում, դա էլ ստացվում է ձեր մոտ S1, հիմա երեխեք եկեք ուրվագծենք, ոնց ենք ուրվագծում, ուշադիր ենք երեխեք ջան, որ հանկարծ ներսի գծերը մուգ չանենք, եկեք այն գծերը սկզբում անենք, որոնք մեզ երևում են, ոչ թե ներսում են գտնվում, I, Q, I, G, հետո, I1-ը, չէ, մեր անկյունն է, Q1-ը, G, G1-ը, G1, I1-ը, I1, Q1-ը, արդեն վերևի հատվածում ենք, հա անում, Q1, S1-ը, և G1, S1-ը, ստացանք երեխեք, մեր ուղղանկյունանիստը, տեսեք, այն կողմերը, որոնք մեզ երևում են հստակ, հիմա, ներսի գծերից մեր մոտ ինչը մնաց, GS-ը, SQ-ն և SS1-ը, դրանք իրանք գտնվում են ներսում, այսինքն իրանք մուգ չենք կարա ուրվագծենք, պետք է ուրվագծենք գիծ կտրվածքով, գիծ կտրվածքով, չշփոթեք, մքացնում եք, հա, սկսում եք մքացնել այն կետից, որը կպած է ձեր հիմքին, որպեսզի չշփոթվեք, հա, որովհետև դուք մի կետանի ժամանակ, երբ որ գծում էիք ուրվագծածին զուգարկում էիք, շատ ժամանակ դուք շփոթված գծում էիք մուգ ներսի կողմը, դրսի կողմը գիծ կտրվածք էիք անում, Ինձանից ձեզ խորհուրդ, երբ որ դուք սկսում եք ուրվագծել, մքացնել, հա, սկսում եք այն կետից, որը կպած է ձեր հիմքին, այն կողմից, որը կպած է ձեր հիմքին, հա, տվյալ դեպքում մեր մոտ դա in է, այսինքն մենք սկսում ենք I տառից, և ի սկզբանե մքացնում ենք այն կետերը, որոնք, այն կողմերը, որոնք հստակ են երևում, ահա երեխեք, Սա էլ մեր ուղղանկյունանիստը, բնականաբար, կարա ավելի բարձր լինի, կարա ավելի ցածր լինի, այդ դուք եք որոշում, թե ինչ բարձրություն ունենա ուղղանկյունանիստը, քանի որ մենք չունենք հստակ չափեր։ Հաջորդ դասը լինելու է հենց հստակ չափերով, թե ոնց պետքա ճիշտ կառուցենք։ Հիմա երեխեք, անցնենք մեր հաջորդին, երբ որ մեր ֆոկուսի կետը ներքև է, երկու մեր ֆոկուսի կետը ներքև է գտնվում։ Եկեք որպես հիմք, կողքն եմ գծում, շարունակեցինք, Սա այսպես, հորիզոնի գիծը, մի
փոքր, եկեք ավելի ներքև անենք, հա։ Ինչ կասեք, այսպես։ Սա մեր հորիզոնի գիծն է։ Հիմա պետք է տեղավորենք այստեղ մեր հեռանկարը, երբ որ մեր ֆոկուսի կետերը ներքև են։ Ինչ ենք անում, երեխեք։ Նախ, ներքևը սա մեր հորիզոնի գիծն է։ Նշանակում ենք մեր ֆոկուսի կետերը։ F4 եւ F5։ Ստեղ վերևում նշանակում ենք մեր տառը, հա։ X։ Էլի, միացնում ենք X-ը, համ F4-ին, համ F5-ին։ Միացրեցինք, երեխեք։ Ինչ ենք անում, հաջորդ քայլը։ Մեր հիմքի գծի վրա կամայական երկու կետ ենք նշանակում։ Երեխեք, նայեք, իրանք ավելի մոտ են, այսինքն մեր կրճատումը քիչ ավելի սուր է, կտրուկ է երևում, հա։ Ինչ ենք անում։ Հիմա մեր այդ կետերից բարձրացնում ենք, իջացնում ենք ուղղահայաց։ Տանում ենք, հա, տառերը դնենք, սա մեր մի տառը, սա մեր W-ն երրորդ տառը և W-ն միացնում ենք F4-ին, Y-ը միացնում ենք մեր F5-ին։ Իրանց հատված կետը կստացվի մեր հա։ Ինչ ենք անում։ Ստացված մեր կետերից բարձրացնում ենք ուղղահայաց։ Իջացնում ենք ուղղահայաց կներեք։ X-ից իջացրեցինք, I-ից էլ իջացնենք։ Բարձրությունը որոշեցինք, սա կլինի մեր X1-ը, և X1-ը էլի միացնում ենք F4-ին, երեխեք, և F5-ին, որ միացրեցինք, երեխեք ջան, տեսնում ենք, որ հատվում է Y-ի ուղղայացի հետ և W-ի ուղղայացի հետ, համապատասխանաբար Y1, W1, որպեսզի դուք չխառնեք շատ տառեր չնշանակենք, դրա համար նույն տառերը իրանց մեկ տակը ինդեքսով։ Ահա, հիմա պետք է գտնենք I1-ը։ I1-ը գտնելու համար W1-ը միացնում ենք F4-ին, Y1-ը միացնում ենք F5-ին։ Նրանք երեքը հատվեցին։ Սա էլ ստացվում է ձեր I1-ը։ Հիմա եկեք ուրվագծենք էլի։ Էլի եկեք սկսենք N կետից, որը կպած է մեր մոտ հիմքին։ Դա մեր X տառն է։ X-ն ու Y-ը հաստատ երևում է, չէ՞։ Հաջորդ, XW-ն հաստատ երևում է։ Երևաց։ XX1-ը էլի հաստատ երևում է, որտև մեր դիմաց է, հա, մեզ մոտ է։ Եթե մեր մոտ X-ը կպած է հիմքին, այսինքն X1-ն էլ բնականաբար երևում է։ Հաջորդը, YY1-ը երևում է։
W մեկը նույնպես երևում է։ Հիմա X1 W1-ը իրանց տակի գիծն է, ոչ թե ներսի, դա էլ է երևում։ Y1 X1-ը երևում է։ Հիմա եկանք հետևի կողմ, ոչ թե ներսի, այլ հետևի։ Y1 I1-ը ուրվա գծեցինք։ W1 I1-ը նույնպես ուրվա գծեցինք։ Հիմա ստացանք երեխեք, հա։ Տեսնում եք, քանի որ ֆոկուսի կետերը մոտ են, ինչ կտրուկ է ստացվել, ինչ սուր է ստացվել ձեր հեռանկարը։ Դա սխալ չի երեխեք, հա։ Պատկերացրեք, հա, մենք իրան այս դիրքից ենք նայում, հա, դրա մեջ դա սխալ չի, դրա մեջ բան չկա։ Եթե դուք ֆոկուսի կետերը ավելի հեռու դնեիք, իր կրճատումը ավելի փռված կստացվեր։ Եթե ավելի մոտ դնեիք, ավելի կտրուկ կստացվեր, ավելի սուր կլիներ անկյունը։ Հիմա եկեք ներսի գծերը գիծ կտրվածքով ուրվա գծենք։ Y-ը եւ I-ը, I1-ը, չէ, I-ը, հա, դա I-ն էր, ահա, ուրվա գծեցինք։ W-ն եւ I-ը ուրվա գծեցինք։ Եվ I1-ը ուրվա գծեցինք։ Ահա, ներսի գծերը գիծ կտրվածքով, իսկ այն գծերը, որոնք դրսից են, հա, դրանք հստակ ուրվա գծած։ Հիմա մի հատ էլ եկեք անցնենք, հա, սրա վրայով, տեսնենք ոնց է լինում, ինչ հերթականությամբ է լինում։ Երեխեք ջան, ինչ ենք անում։ Նախ որոշում ենք մեր հիմքի գիծը։ Հաջորդ քայլը, որ անում ենք, որոշում ենք մեր հորիզոնի գծի բարձրությունը, հա։ Երեխեք ջան, հորիզոնի գծի բարձրությունը որոշում ենք կամայական։ Հաջորդ քայլը, որ անում ենք, որոշում ենք մեր ֆոկուսի կետերը։ Ֆոկուսի կետերը կամայական ենք տեղադրում։ Եթե ուզում եք ձեր հեռանկարը ավելի փռված ստացվի, ավելի սահուն կրճատումները լինեն, ոչ թե կտրուկ, ապա ֆոկուսի կետերը իրարից լավ հեռու եք վերցնում։ Եթե ուզում եք հենց հատուկ ուզում եք, որ կտրուկ լինեն, ապա ֆոկուսի կետերը մոտ եք վերցնում։ Հաջորդ քայլը տեղադրելուց, որոշելուց հետո ֆոկուսի կետերի հեռավորությունը, որոշում եք ձեր հիմքի, հա, կետը։ Կամայական տեղ նշանակում եք ձեր հիմքի կետը, այդ դուք եք որոշում։ Այնուհետև ձեր հիմքի կետը ին միացնում ենք F3-ին և F3 շտրիխին։ Միացրեցիք կամայական տեղեր, նշանակում եք ձեր, հա, երկու կետ եք վերցնում ձեր հիմքի գծի վրա։ Հետո այդ կետերից բարձրացնում եք ուղղահայաց։ Ուղղահայաց, որ բարձրացնում եք, տեսնում եք, որ F3-ի հետ հատվում է, ձախ կողմի ուղղահայացը, և F3 շտրիխի հետ է հատվում աջ կողմի ուղղահայացը։ Ստացվում է ձեր ուղղանկյան, հա, ուղղանկյան, որ գծում եք, հիմքի ուղղանկյան երկու կետերը, J-ն և Q-ն։ Հետևի կետը ստանալու համար նույն գործողությունն եք անում, այսինքն J-ն միացում եք F3 շտրիխին, Q-ն միացում եք F3-ին։ Իրանց հատված կետը ստացվում է ձեր S-ը, ձեր չորրորդ կետը։ Հաջորդ քայլը ուղղանկյունը ուղղանկյունանիստից ինչով է տարբերվում, որով ինչով ուղղանկյունը չունի, հա, բարձրություն, ինքը հարթապատկերային առարկա է, հա, իսկ ուղղանկյունանիստը ունի բարձրություն։ Բարձրացնում ենք մեր ստացված բոլոր կետերից ուղղահայացներ։ Ուղղահայացներ բարձրացրեցինք, որոշում ենք բարձրությունը կամայական տեղից, կամայական չափով, բարձրությունը որոշում եք ձեր հիմքի կետից, որ բարձրացրել եք այդ տեղից, բարձրացրած ուղղայացի վրա կամայական բարձրությունը որոշեցինք, ստացվեց,
ու այդ կետը միացնում եք էլի երկու ձեր ֆոկուսի կետին, F3-ին եւ F3 շտրիխին։ Միացրեցիք G ուղղահայացի հետ եւ Q ուղղահայացի հետ ինքը հատվում է։ Համապատասխանաբար ստացվում է G1-ը եւ Q1-ը։ Ստացվեց, էլի, որպեսզի հետևի կետը գտնենք, պետք է G1-ը միացնենք F3 շտրիխին, Q1-ը միացնենք F3-ին։ Եթե ամեն ինչ ճիշտ եք գծել, երեխեք ջան, S ուղղահայացը եւ այս երկու եւ G1-ի գիծը եւ Q1-ի գիծը նրանք երեքն էլ պետքա մի կետում հատվեն։ Հատվում են, ստացվում է S1-ը եւ դուք ստանում եք ձեր ուղղանկյունը նիստը։ Այսօր այսքանը, ձեզանից սպասում եմ նախորդ դասի տնայիններին, որովհետև ոչ բոլորն են ինձ ուղարկել, եւ սպասում եմ այս դասի տնայիններին։ Հաջորդ դասը լինելու է նույն, հա, առարկաներ, բայց արդեն չափով, որովհետև մենք անցնելու ենք հաջորդ դասը ճարտարապետների մեթոդը, որը իր մեջ ներառում է մի քանի սկզբունք, մենք սկսելու ենք հենց առաջի սկզբունքից, հա, դիտակետային սկզբունքից։ Հաջորդ դասը դա է լինելու։